երեք օրներ դա շարունակվեց, չգիտեմ ինչպես է գնաթում, առաջինը ինչու համար էր, ինչ մեսիջներ էր, երկրորդը ինչու համար, շատերն ասում են ամողջացրեց, մի մասն ասում է սրբագրեց, մյուս մասն ասում է վերջակետ դրեց բոլոր հարցերին, ձեր տպավորությունն է սա ինչից, խնդրեմ. Եվ հոգևորականներին ասեց, եւ քայլողներին ասաց, եւ քաղաքացիներին, եւ գործարարներին, եւ հավատացողներին, եւ չհավատացողներին։ Տեսեք, եթե այսպես բաց պարս փորձեմ բացատրել, խնդիրը շատ հստակ է։ Նիկոլ ինքը հասկանալով, որ իսկապես խնդիրները երկրի առջեղ առաջաց շատանում են, այսինքն կորոնավիրուսը ինքը մի կողմից առողջապահական խնդիրներ է բերում, մյուս կողմից բերմատնտեսական լրջագույն խնդիրներ, ինքը հիմա ունի երկու ճանապարհ. Կամ պետքա գնա այդ խնդիրները լուծի, տնտեսությունը իսկապես փորձի հանել աղետից աջակցելով բիզնեսին, որը իր ամոթ չի ստացվելու, որովհետև ինքը հասկանում է, որ չունի ոչ ծրագիր, ոչ փորձ, ոչ էլ մեծ հաշվով այն պոտենցիալը, որ կարողանա փող բերի այս իրավիճակում, հետևաբար իրա մնում է պոպուլիզմը։ Այսինքն պոպուլիզմը ինչ պետք է ինքը անի։ Ինքը պետք է վախի մթնոլորտ նախ ստեղծի, որովհետև եթե նկատեցիք, ինքը փորձեց վախի մթնոլորտ ստեղծել նաև լրատվական դաշտի վրա։ Այսինքն երկու տարի ես ասում եմ, չէ՞, գործադիր օրենսդիր դատական իշխանությունները բռնազավթելուց հետո ինքը պետք է նաև չորրորդ իշխանությունը բռնազավթի, հիմա առաջին մեսիջը տվեց։ Ասաց, որ չորրորդ իշխանությունը 99%-ով կորոմպացված կաշառակեր սրիկաներ են, այսինքն այն 1%-ն ինքն է։ Բացի Իրանից, լրատվական դաշտը մնացածը բոլորը վատն են, կաշառակեր են եւ կորոմպացված են։ Ինքը նախ տենց վախի մթնոլորտը փորձում ձևավորի լրատվական դաշտում, եւ մյուս կողմից ինքը փաստացի ժողովրդի իրան հավատացող հատվածին ասում է, ժողովուրդ ջան, ես ձեզ ճիշտ հաց չեմ կարա տամ, ձեր առողջությունը չեմ կարա բուժեմ, բայց տեսարան կտամ, հեսա կգնամ մոնումենտի տները կխլեմ, կգնամ նախկին թալանչի գողավազակներից ինչ որ մի բան կխլեմ, կբերեմ, մյուս կողմից էլ ասում է, տեսեք, իմ սիրելի թիմ, եթե ձեզանից հանկարծ մեկը այս պայքարում ինչ չաջակցի, ես իրան կհամարեմ Սերժ Սարգսյանից մնացած գործիչ եւ կվրանդեմ պետական ապարատից։ Շատ պարզ Նիկոլը ամեն ինչ ասեց։ Հիմա այստեղ խնդիրը հետեւյալն է։ Քաղաքացին ինքը պետք է հասկանա, որ այդ տեսարանները ինչքան էլ գեղեցիկ լինեն ու իր սրտից, որ ինչ որ մեկի տունը խլում է, ինչ որ մեկին սամասուտ են անում, մեկը դրանով ինքը ոչ կշտանալու է, ոչ էլ իր երեխուն է կարողանալու կշտացնել։ Հա, մի 10-որ, 20-որ ծապ կտա հոգու խորքում ուրախանա, ասի ես ինչ մարդու տունը խլին, ավտո կլին, մայկան հանին հակից, բայց ինքը դրանից ոչ թե ավելի լավ չի ապրելու, հակառակը սկսելու է ավելի վատ ապրել, որովհետև այս գործընթացը, եթե Հայաստանում գնաց, տներ խլելու, սեփականության իրավունքը ոտնահարելու, սա բերելու է նրան, որ Հայաստանում առհասարակ ոչ մի հարուստ մարդ էլ չի ուզենալու ներդրում անի, շատերն էլ ուզենալու են գնալ։ Այսինքն այս գործընթացը առաջին հայացքից ա թվում, թե քաղաքացիների օգտին է։ Սա իրականում պետությունը թույլատնող եւ քաղաքացիների կյանքը ավելի վատացնող գործընթաց է։ Ես այսպես բաց հասկանալի փորձեցի ներկայացնել եւ մի բան եմ ուղղակի ավելացնեմ, տեսեք, հանրային հեռուստաընկերության հետ կապված պրոցեսը հիմա գնում են Հանրահայտ Լայֆից հետո։ Ես ուղղակի մի բան կասեմ, որ այդ հանրային հեռուստաընկերությունը, որը որ փաստացի հանրության փողերով է պահվում եւ պետքա ծառայի հանրությանը, Նիկոլի իշխանությունը բռնազավթելուց հետո այդ մեր թմբլիկ Պետրոսների շնորհիվ դարձել է Նիկոլ TV, ինքը այլևս հանրային չի։ Ինքը դարձել է Նիկոլի շահերը սպասարկող հեռուստաընկերություն, որը ուղղակի ռոպագանդա է տանում երկրում, որ ամեն ինչ լավ է։ Հետևաբար ես անկեղծ ցանկանայի, որ հանրային հեռուստաընկերությունը իրոք մաքրվեր այդ հետև մտնողներից եւ դառնար իսկապես հանրային հեռուստաընկերություն։ Ճիշտ է, ես ինքս իմ ասածին տենց շատ չեմ հավատում, որ Նիկոլենք սական են, բայց իսկապես կարելի է մի դրվագում ազնիվ լինել, էլի։ Եվ սա քաղաքացիների շահերից է էլի բխում, որովհետեւ տեսեք, երբ որ դու իրականում կյանքը ուրիշ կերպ է, բայց դու անընդհատ հանրայինով ներկայացնում ես այլ կերպ, միևնույն է, չէ՞, քաղաքացին նայում ասում է, վեսի չէ ցույց տալի, արա ես իմ կյանքը ես ոնց եմ ապրում, սրանք ինչ են ցույց տալի։ Ես կցանկանա այդ հանրային հեռուստաընկերության բրենդը չվարկապեկվեր։ Նենց չի, որ անցյալում շատ լավն է եղել, բայց գոնե կարելի է ասել մի բան տենց փոխել, էլի, լավ բան ստանալ արդյունքում։ Դրա համար ես կցանկանայի քանի առիթը խոսել այդ Պետրոսներ, Մետրոսներ բոլորին անեք շփրտեք այդտեղից, մաքրեք, բերեք իսկապես օբյեկտիվ պրոֆեսիոնալ տղեկի, եւ այդ հեռուստաընկերությունը կայացրեք, որ հեռուստադիտողը ինքը ստանա իսկապես որակյալ պրոդուկտ եւ օբյեկտիվ ինֆորմացիա։ Սա էլ հմեկի հետ կապված։ Եվ մյուսը, որ կցանկանայի ասել, տեսեք,
Nicola ինքը նույնիսկ այս լարված իրավիճակում փաստացի չգնաց հասարակությունն ու քաղաքական էլիտան համախմբելու ճանապարհով։ Սա շատ վտանգավոր տենդենս է, եւ էլի պետք է քաղաքացին ինքը հասկանա, որ իշխանությունը տվել է մի մարդու, ով նույնիսկ վտանգավոր պահերին չի համախմբում սեփական ժողովրդին։ Սա նշանակում է, որ վաղը կարող է պատերազմ լինի, մեր հարևան Ադրբեջանը հարձակվի Արցախի կամ Հայաստանի վրա, էլի Նիկոլը չհամախմբի հասարակությանը։ Էլի Նիկոլը պատերազմը թողնի մի կողմ, ներսում Ռոբերտ Քոչարյանով զբաղվի, սահմանադրական դատարանով զբաղվի։ Սա կատաստրոֆիկ իրավիճակ է իրականում, եւ էլի դարձյալ ուզում եմ կրկնել, սիրելի քաղաքացիներ, դուք սա պետքա որպես պահանջ ձևակերպեք, որ ընկեր, մենք քեզ բերել ենք իշխանության, նման իրավիճակներում դու պետք է համախմբես հասարակությանը։ Երբ որ ես եմ այդ պահանջը դնում, ինձ ասում ա դու ծախված, հասարակությունը պետք է դնի, որ սենց իրավիճակներում դու պետք է համախմբես, ոչ թե հլը մի հատ էլ մարդասիրական կոչը վեհապարի դնեք այդ մարդուն վարկաբեկեք, եկեղեցու գլուխը փորձեք պատապանել։ Մենք ամեն օր համոզվում ենք, որ գործ ունենք միայն սեփական աթոռի մասին մտածող մարդու հետ, մենք ամեն օր համոզվում ենք, որ գործ ունենք շարքային ստախոսի հետ, եւ ամեն օր մենք համոզվում ենք, որ այդ շարքային ստախոսը բռնազավթած աթոռը պահելու համար ամեն ինչի պատրաստ է։ Սա է իրականությունը, ես ինձ կարծ ներկայացրեցի։